Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Տասնորից ավելի է Հայաստանի հարավային հարևան Իրանում իրավիճակը լարված է փոխարժեքի տատանումներ, երկրում ամենաբարձր 38.9%-ի հասնող տարեկան գնաճ։ Հիմնականում սրանք դարձան նաև պատճառ, որ երկրում բախումներ սկսվեցին քաղաքացիների եւ ոստիկանության միջև։ Պետք է հասկանանք, որ Իրանում սոցիալական իրավիճակը բավականին բարդ է եւ բնական է, այդ իրավիճակում նմանատիպ է բողոքի ցույցերը։ Իրանում զանգվածային բողոքի ցույցերն օր-օրի թափ են ստանում, ընդլայնվել է նաև բողոքի ցույցերի աշխարհագրությունը։ Իրանական լրատվամիջոցները հայտնում են, որ փողոց դուրս եկած ընդդիմադիրներին հաջողվել է երկրի արևմուտքում գտնվող երկու քաղաքում՝ Աբդանանում եւ Մալեքշահիում վերահսկողություն հաստատել։ Հաղորդվում է նաև իրավապահների զոհվելու մասին։ Ինչ վերաբերում է արտաքին ուժերի ներգրավվածությանը, Իրանում մշտապես արտաքին ուժերի ներգրավվածություն առկա է, պետք չի սրա վրա զարմանալ, հատկապես որ բնականաբար կան արտախորհրդարանական կամ արտահամակարգային ուժեր, որոնք ուղղակիորեն հղում են անում, այսպես ասած, արտաքին աջակցության կենտրոնների։ Այդ թվում նաև Իրանում տեղ ունեցող զարգացումները եւ նաև հարակից, այսպես ասած, տարածաշրջաններում ուղղակիորեն կապ ունեն գեոպոլիտիկ, գեոտնտեսական մրցակցության հետ։ Իրանում ստեղծված լարված ֆոնին այդ երկրի փոխարտգործնախարարը Երևանում քաղաքական խորհրդակցություններ է անցկացրել մեր երկրի արտաքին գերատեսչության իր գործընկերների հետ, քննարկել է նաև Հարավային Կովկասի զարգացումները։ Ընդհանրապես արևմուտքից, այդ թվում Միացյալ Նահանգների բարձրաստիճան ներկայացուցիչներ կայցել են Հայաստան։ Իրանը դիվանագիտական տարբեր խողովակներով փորձում է վերլուծել, հասկանալ նրանց այցերի բուն նպատակը եւ թե այդ այցերը տարածաշրջան որքան են բխում իր երկրի շահերից։ Անցած տարվա վերջում տեղեկություններ տարածվեցին, թե հունվարի վերջին Հայաստան է ժամանելու Ամերիկայի փոխնախագահ Վենսը։ Ըստ վերլուծաբանների, Իրանի փոխարտգործնախարարի այցը Հայաստան կապված է նաև Վենսի Հայաստան այցելելու հանգամանքի հետ։ Բարձրաբանումներ պետք է ստանան, Իրանը փորձելու է իր շահերի որոշակի երաշխիքներ ունենա, դա վերաբերում է նրան, որ Հայաստանի սահմանին որևէ այլ երրորդ երկրի տարածաշրջանային երկրներից բացի ներգրավվածություն, հատկապես ռազմական տեսանկյունից պետք է բացառեն, բայց ամերիկացիները նման խնդիր չեն դնում։ Իրանը որոշակի մտահոգություններ ունի եւ այդ մտահոգությունները իր կարծիքով նույնիսկ նախագահի մակարդակով այստեղ բարձրաձայնվել են։ Այդուհանդերձ պետք է հասկանալ, որ թրիփի հետ կապված դեռևս հստակություն փաստացի չկա։ Հայաստանի կառավարությունը սակայն իդեմս Փաշինյանի ոչ հաստատել, ոչ հերքել է տեղեկությունները, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահը կարող է այցելել Հայաստան թրիփ նախագծի մեկնարկին ընթառաջ։ Այցերի 100%-ով հաստատված լինելը պետք է համարվի դրա մասին պաշտոնական հաղորդագրություն։ Իդեպ թրիփի հետ կապված Փաշինյանը լրատվամիջոցներին հայտնել է, թե որոշակի աշխատանքային գործընթացներ են ընթանում նաև գետնի վրա։ Հատկապես կապուղիների եւ թրիփ ծրագրի մեկնարկի համատեքստում առնվազն պետք է սահմանի հատվածները սահմանագծվեն, որպեսզի կոմունիկացիաները սկսեն աշխատել։ Իդեպ Իրանում քաղաքական ուղղվածության երկու հոսանքներ կան, եւ այդ հոսանքներից յուրաքանչյուրը ինչ որ առումով հակադիր տեսակետներ ունեն թրիփ նախագծի վերաբերյալ։ Նախագահ Փեզեշքյանի թիմը թրիփ նախագծում խնդիրներ չի տեսնում, իսկ հոգեվոր առաջնորդի եւ Վելայեթեի թիմը կարմիր գծերի մասին է խոսում։ Նիկոլ Փաշինյանը գործարարների հետ իր ձևակերպմամբ զգուշորեն քննարկել է հարկային նոր օրենսգիր կընդունելու հարցը, որի կարգավորումները հնարավոր կլինի ուժի մեջ պահել մոտ 10 տարի։ Փաշինյանի դիտարկմամբ սա կօգնի մեծացնել Հայաստանի ներդրումային միջավայրի գրավչությունը։ Ըստ Փաշինյանի 2018-ից ի վեր Հայաստանի տնտեսությունն աճել է ավելի քան 50%, հնան ավելի քան կրկնապատկվել է, իսկ Հայաստանը վերջին տարիներին տնտեսական ինստիտուցիոնալ ու անվտանգային վերափոխումների փուլում է, այսպես է ասել Նիկոլ Փաշինյանը։ Երևանն ու Բաքուն ապրանքների ցանկեր են փոխանակել, թե ինչ կարող են գնել եւ վաճառել, ինչը դեռևս ուսումնասիրության process-ում է, գործընթաց է ընթանում։ Նիկոլ Փաշինյանն է ասել ճեպազրույցի ժամանակ նաև մանրամասնել, թե ինչպես է ստացվել, որ կոնկրետ ընկերություններ են զբաղվում ադրբեջանական բենզինի վաճառքով։ Փոխվարչապետերի հանդիպման ժամանակ Ադրբեջանի փոխվարչապետը արտահայտել է պատրաստակամությունը Ադրբեջանի վաճառել նավթամթերք։ Հայաստանի կառավարությունը նախնական ուսումնասիրելով դաշտը այն գործարարներին, որոնք մեր գնահատմամբ հակված չեն լինի դրանից քաղաքական ակցիա սարքել, ասել, որ օրինակ
կառավարությունը մեզ ստիպում է, որ մենք Ադրբեջանից բենզին գնենք, իսկ մենք չենք գնում բենզին, որովհետև եւ այլն եւ այլն։ Մենք ասել ենք, որ կա այդպիսի հնարավորություն։ Եվ երկու կողմերի ընկերությունները, եթե չեմ սխալվում, Հայաստանի կողմից երկու ընկերություն կապ են հաստատել։ Միջայլոց ասեմ, բոյկոտի դրսևորում առաջին խմբականակի ներկրման ժամանակ եղավ, որովհետև եղան ցանցեր, ովքեր հրաժարվեցին վաճառել այդ բենզինը, ինչը նշանակում է, որ մեր նախնական մտահոգությունը եւ մտավախությունը ճիշտ էր։ Եվ հիմա 1, 2, 3, 4-ին ես կարծում եմ, որ բոլորի համար հասկանալի կլինի, որ այդ շուկան եւ հնարավորությունը բաց է բոլորի համար եւ ով ուզենա կարող է դրանից օգտվել։ Գևորգ Պապոյանը հայտնել է, որ Հայաստան է ներմուծվում ոչ միայն պրեմիում, այլ նաև ռեգուլյար բենզին եւ դիզել, որոնք շուկայական գնից մոտ 80-ից 100 դրամով էժան կլինեն։ Նրա խոսքով մի քանի հազար տոննա վառելիք արդեն ճանապարհին է, իսկ էժան մրցակցությունը պետք է մյուս ներմուծողներին եւս ստիպի մատակարարներից ավելի մատչելի գներ պահանջել։ Պապոյանը ընդգծել է, որ ներմուծող ընկերություններին ինքն անձամբ չի ընտրում եւ այս գործընթացի շահառուները վերջնականապես քաղաքացիներն են, քանի որ էժան վառելիքը կազդի ընդհանուր բարեկեցության ու մրցակցության վրա։ Միայն այսպես կոչված պրեմիում չի գալիս, այլ նաև ռեգուլյար է գալիս եւ դիզել է գալիս ու ելի նախնական գնահատականներով շուկայականից էական մինչև 80 դրամ էժան է լինել։ Գործադիրը հաստատել է տնտեսական եւ ինստիտուցիոնալ վերափոխման դոկտրինի նախագիծը, որի նպատակը Հայաստանի տնտեսությունը դիրքավորելն է որպես ինքնիշխանության, անվտանգության եւ երկարաժամկետ կայունության հիմք։ Փաշինյանը հայտնել է, որ առաջին անգամ նպատակաուղղված ձևավորվում է տնտեսություն ելնելով տարածաշրջանային կայուն խաղաղության պայմաններից, օրակարգից, որն ըստ Փաշինյանի արմատապես փոխում է տնտեսության կառուցվածքը, ստեղծելով զարգացման բոլորովին նոր հնարավորություններ։ Տնտեսական եւ ինստիտուցիոնալ վերափոխման դոկտրինն ըստ Փաշինյանի պայմանավորված է նաև Հայաստանի շուրջ ձևավորված տարածաշրջանային եւ արտաքին քաղաքական նոր միջավայրով։ Դոկտրինը ներառում է նաև հարկային օրենսգրքի նոր կարգավորումները։ Հարկային նոր մոտեցումներ որդեգրելու շատ հավակնոտ եւ ճիշտն ասած մի քիչ վախենալու ծրագիր որդեգրելու մասին է։ Մենք զգուշորեն սկսել ենք քննարկել, որ առաջիկայում մենք պետք է դիտարկենք հարկային այնպիսի նոր օրենսգիրք ընդունելու տարբերակը, որը մենք կարգավորումներով կկարողանանք ուժի մեջ պահել նույն կարգավորումները, ասենք օրինակ 10 տարի։ Թաքցնելու բան չկա, սա բավականին բարդ եւ ուղիղ ասում եմ վախենալու թեմա է, բայց մենք հայտարարում ենք, որ մենք լրջորեն մոտենալու ենք այս հարցին եւ նաեւ փորձագիտական հանրությանը, գործարար հանրությանը արդեն իսկ հրավիրել ենք այս թեմայով քննարկումներ ունենալու։ 2026 թվականի ընթացքում Հայաստանում կհայտարարվեն պահեստազորի առաջին խմբի, առաջին եւ երկրորդ կարգերում հաշվառված շարքային, ենթասպայական եւ սպայական կազմերի պահեստազորայինների վարժական հավաքները։ Պաշտպանության նախարարությունը ներկայացրել է, թե երբ են հայտարարվում վարժական հավաքներ։ Փետրվարի 3-ից ապրիլի 10-ը, մարտի 31-ից հունիսի 19-ը, ապրիլի 15-ից հուլիսի 15-ը, հունիսի 9-ից օգոստոսի 14-ը, օգոստոսի 4-ից հոկտեմբերի 9-ը, սեպտեմբերի 15-ից դեկտեմբերի 15-ը, սեպտեմբերի 29-ից նոյեմբերի 20-ը։ Հայտարարված վարժական հավաքների ընթացքում յուրաքանչյուր քաղաքացի ներգրավվում է ոչ ավելի, քան 25 օրացույցային օր ժամկետով։ Հունվարի 9-ից մինչև հունվարի վերջ կանցկացվի բժիշկ մասնագետների պարտադիր զորակոչ։ Կառավարության նիստում են որոշել, բանակ կգնան զինված ուժերի պահեստազորի սպայական կազմում հաշվառված մինչև 35 տարեկան արական սեռի բժիշկ մասնագետները։ Ըստ որոշման ծառայության ժամկետը սահմանվում է 2 տարի։ Նոր տարվա առաջին շաբաթվա ընթացքում հանրապետության ամբողջ տարածքում արձանագրվել է գրիպով եւ սուր շնչառական այլ վարակներով պայմանավորված հիվանդացության ցածր ակտիվություն, հայտնել են առողջապահության նախարարությունից։ Հիվանդացությունը նախորդ շաբաթվա համեմատ նվազել է 2.3 անգամ։ Սուր շնչառական վարակներով հոսպիտալացումները եւս նվազել են 1.3 անգամ։ Հայաստանում շարունակում են շրջանառվել գրիպի A տեսակի H3N2 ենթատեսակի հարուցիչները։ 2026 թվականի հունվարի 5-ի դրությամբ իրականացվել է 185,497 դեղաչափ գրիպի դեմ պատվաստում, որը կազմում է սեզոնի ընթացքում պլանավորված 200,000 դեղաչափի 92.7%-ը։
636 քաղաքացի հետ կստանա 2025 թվականին էլեկտրամոբիլի համար վճարած մաքսատուրքը։ Այս մասին հայտնել է Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Պետական եկամուտների կոմիտեն մինչև հունվարի 10-ը կհրապարակի ցանկը։ Նախ հիշեցնեմ, որ անցած տարի մենք էլեկտրական մեքենաների քվոտաները բաշխել էինք հետևյալ կերպ. 5000 հատը դա անհատներինն էր եւ ոչ դիլերի իրավաբանական անձանցը եւ 3000-ը դիլերներինը։ Եվ հա դիլերները իրենց քվոտայից 636-ը չեն օգտագործել եւ մենք այն տեղափոխել ենք դեպի անհատներ եւ իրավաբանական անձանց դաշտ եւ այդ տրամաբանությամբ 5001-րդ քաղաքացին, ով մոտեցել է եւ քվոտան ավարտված է եղել եւ ինքը ստիպված վճարել է մաքսատուրք, ինքը հետ կստանա իր ուրեմն վճարած մաքսատուրքը եւ այդպես մինչեւ 5002, 5003 եւ 5636։ Ահա 636 քաղաքացի այս եղանակով կստանան իրենց կողմից վճարած միլիոնավոր դրամները։ ՊԵԿ-ը 2025 թվականից ներդրված թվային գործիքների եւ ռիսկերի կառավարման համակարգի վերանայման արդյունքում զգալիորեն հեշտացրել է մաքսային գործընթացները, նվազեցնելով մարդկային գործոնը։ Մաքսային բարեփոխումների շնորհիվ կանաչ ուղի ընթացակարգով բաց թողումների բաժինը 2025-ին հասել է ավելի քան 75%-ի, զգալիորեն նվազեցնելով դեղին եւ կարմիր ուղիների կիրառումը։ Ղարաբաղից տեղահանված ընտանիքների համար Հայաստանի Հանրապետության աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունը տրամադրում է բնակարանային աջակցություն հավաստագրերի միջոցով։ Հունվարի 8-ի դրությամբ 4066 ընտանիք ստացել է հավաստագիր, որոնցից 1768-ը արդեն օգտվել է նրանից։ Աջակցությունը կարող է տրամադրվել բնակարան գնելու, անհատական տուն կառուցելու կամ հիպոթեկային վար կմարելու ձևով։ Յուրաքանչյուր անդամի համար 3-ից 5 միլիոն դրամի շրջանակում։ 2030 թվականին Հայաստանը պետք է ունենա առնվազն 3 միլիոն ներգնաց զբոսաշրջային այցելություն, իսկ туриզմից ստացվող եկամուտը պետք է կազմի շուրջ 3.8 միլիարդ դոլար, որից մոտ 750 միլիոն դոլարը կարող է գնալ պետական բյուջե։ Կառավարությունը հաստատել է Հայաստանի Հանրապետության զբոսաշրջության զարգացման 2026-30 թվականների ռազմավարական ծրագիրը եւ դրա կատարումն ապահովող գործողությունների ծրագիրը։ Կառավարության ներկայացուցիչներին լավատեսություն է ներշնչում այն հանգամանքը, որ 2025-ի դեկտեմբերին օրինակ Հայաստանն է այցելել գրեթե 140,000 զբոսաշրջիկ, իսկ ամբողջ տարվա ընթացքում ավելի քան 2,263,000 զբոսաշրջիկ է եկել Հայաստան։ Մասնագետները սակայն туриզմի զարգացման մասով այդքան էլ լավատես չեն։ 2023 թվականից սկսած մենք չունենք զգալի աճ, այսինքն 2023 թվականի 2.3 միլիոն էր, 2024 թվականի 2.8 միլիոն, իսկ նախնական տվյալները 2025 թվականին նույնպես 2.2 միլիոն է։ Այն մարդը, որ 24 ժամից ավել ժամանում է եւ մնում է տվյալ պետությունում, համարում է զբոսաշրջիկ։ Եվ այս պարագայում, ասենք, մի մարդը մի տարվա ընթացքում կարող է մի քանի անգամ զբոսաշրջիկ հանդիսանալ։ Սևանա լճից Սիկ տեսակի ձկան ապօրինի որսի կանխարգելման միջոցառումների շրջանակում Գեղարքունիքի մարզի պարեկները հունվարի 6-ի առավոտյան Ծովագյուղ Շորժա Վարդենիշ ճանապարհին կանգնեցրել են Սևան քաղաքի 66-ամյա բնակչի վարած Opel Zafira Magnishi ավտոմեքենան։ Ներքին գործերի նախարարությունից տեղեկացրել են, որ պարեկները մեքենայում հայտնաբերել են Սիկ տեսակի 1456 ձուկ ընդհանուր 603 կիլոգրամ քաշով։ Ըստ վարորդի ձկները ձեռք է բերել Վարդենիսում անծանոթ անձից։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։ Հունվարի 7-ին Մերսեդեսը հղարծին բնակավայրում դուրս է եկել երթևեկելի գոտուց գլխիվայր հայտնվել Աղստև գետում։ Երկու հոգու առաջին օգնության են հասել քաղաքացիները օպերատիվորեն ժամանած Դիլիջան բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահ խմբերը։ Նրանք տեղափոխվել են Դիլիջան բժշկական կենտրոն, օպերատիվորեն ժամանել են փրկարարծառայության Դիլիջանի շրջփրկարարական ջոկատի շրջփրկարարները, ոստիկանության պարեկային ծառայության Տավուշի մարզի գումարտակի առաջին վաշտի պարեկները։ Դեպքի վայրում հավաքվածները նշում են, որ վիրավորներին հիվանդանոց է ուղեկցել ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության Տավուշի մարզի գումարտակի հրամանատար Արմեն Բեժանյանը։ Մի քիչ որ մաքրել են, գործարել են, բայց որ աղոավազը լցեն, Տոնական օրերին Եղվարդից դեպի Զորավան, Արագյուղ, Բուժական, Քարաշամփ գյուղեր տանող մի քանի կիլոմետրանոց ճանապարհը վարորդների համար դարձել էր պատուհաս։ Ճանապարհից ձյունը հեռացվել էր, բայց աղն ու ավազը բացակայում էր։ Տեսնում եք, մերկասառուց վիճակա, այնպես չի որ գործ չեն արել, ձյունը հեռացել են, բայց ցանկալի է որպեսի աղ ու ավազով մշակեն, աղ ու ավազ լցեն,
ինչը ավելի կթեթևացնի երթևեկությունը։ Բագրատունյաց 5 հասցեում գործող գեղեցկության սրահում գարշահոտ է արդեն մի քանի օր։ Դրսի խողովակներն են խցանվել ու կեղտաջուրն ամբողջությամբ լցվում է սրա։ Ոչ հաճախորդներին է հնարավոր լինում սպասարկել, ոչ էլ առհասարակ տարածքում շարժվել։ Այստեղ պետք է լինեք, որպեսզի այս գարշահոտը զգաք, բայց ամբողջ գեղեցկության սրահի տարածքում կեղտաջուր է։ Առաջին անգամ չէ, որ այսպես է լինում, մի քանի անգամ իրենց միջոցներով մասնագետ են գտել, վճարել, խցանված գույղատարերը բացել են։ Հիմա արդեն մի քանի օր է վեոլյա ջուր են զանգահարում, խոստացել են մոտենալ։ Իսկ կներեք, վեոլա ջուրը ասել եք ինչ են պատասխանել, զանգարել եք։ Մինչև 6-ը երեկվանից ամսի 4-ից մոտենում են, 5-ից էլի, 5-ից։ Սրահի աշխատակիցները նաև քաղաքացիների գործոնի մասին են խոսում, ասում են սրտացավ չեն, ինչ պատահի նետում են գոյուղին, իսկ հետևանքները իրենք են զգում։ Խնդրի մասին տեղեկացվել է Շենգավիթ վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի կոմունալ տնտեսության ու բազմաբնակարան շենքերի կառավարման մարմինների հետ աշխատանքների կազմակերպման բաժնի պետը։ Աշխատանքներ են կատարվում խնդիրը լուծելու համար։ Այս մինի աղբանոցը Բյուրեղավան քաղաքում է, ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության Կոտայքի մարզի քրեական վարչության մոտ տեղադրված աղբամաններն այնքան լիքն են, որ բնակիչները չգիտեն այլևս աղբը ուր թափել։ Վարչության Կոտայքի մարզի քրեական վարչության մոտ է 1 2 3 4 5 6 7 աղբամանները ամբողջությամբ լցված է ու արդեն աղբը լցվում է դրսում։ Իսկ քաղաքապետարանը Բյուրեղավանի կարելի ասել իր քթի տակ մի քանի մետր այն կողմա գտնվում։ Դա թափառող շներ կան նաև, բայց կարծես թե անվտանգ շներ են։ Հակասանիտարական վիճակ է նաև քաղաքի առաջին թաղամասում, աղբահանությունը չի իրականացվել, իսկ թափառող շներն այս ու այն կողմ են տարածում։ Այս բոլոր շենքերն միայն այստեղ տեղադրված աղբամանները։ Թիվ 41 երթուղին գալիս է Սարաշ ճանապարհով, ուղևորները տեղափոխում, իսկ այստեղ էլ տեսնում եք կա 12 բնակելի շենքեր եւ այդ 12 բնակելի շենքի համար այս 4 աղբարկղներն է տեղադրված քաղաքապետարանի կողմից ու այսօր հունվարի 7-ն է աղբը տեսեք ոչ միայն լցված է, այլ նաեւ արդեն դուրսն է լցվում ու դրա պատասխանատուն Բյուրեղավանի քաղաքապետարանի կոմունալ բաժնի աշխատակիցներն են։ Սահադաշտ մտնելու հմտություններ ունենաս, ճանապարհը լրի մերկասառույց, աղբն էլ Բնակիչները պատասխանատուներին գոչ են անում օպերատիվ գործել, աղբը հեռացնել, մաքրել տարածքը։